Ժամանակակից նացիզմը տարբեր դրսևորումներ ունի։ Այդ դրսևորումներից է նաև ազգային արժեքների ոչնչացումը։ Հայկական մշակութային արժեքները մեզ հասել են դարերի խորքից հայ ժողովրդի հանճարի արդյունքում։ Սակայն մեր մշակութային արժեքները ժամանակակ ժամանակ վանդալիզմի են ենթարկվել Արևմտյան Հայաստանում, Նախիջևանում, Արցախում։ Դրա նպատակն էր եղել ոչնչացնել հայկական ետքը մեր պատմական տարածքներից։ Դա կատարյալ ցեղասպանություն է ռասայական խտրականություն։ 8 տարուց ավելի Ուկրաինայում հալածում են ռուսախոսներին, արգելված են ռուսական ֆիլմերը, ռուս կլասիկ գրականությունը անգամ ռուսայրեն երգելը։ Եվ այդ բոլորը աշխարհի աչքի առջև։ Միթե սա է եվրոպական արժեքները։